Իրապես իշքան էլ որ տրամաբանականը հոգեհանգստյան արարողակարգին մխիթարական խոսք ասել եւ մխիթարել հավաքվածների եւ հատկապես ընտանիքի սրտերը այս պարագային մարդկային լեզուն անկարող է խոսք ասել մխիթարել որովհետեւ մեզանից յուրաքանչյուրս այս պահին կարիք ունենք մխիթարության եւ սփոփանքի Գիտենք, որ մահը բնականոն երևույթ է եւ օրերից մի օր պիտի պատահի բոլորիս։ Բայց երբ այդ մահը ժամանակից շուտ է պատահում եւ մարդկային տրամաբանությունից վեր պայմաններում է պատահում, մարդկային սիրտը, միտքն ու լեզուն կարծրանում են եւ այլևս չեն կարողանում համակերպել այդ իրողության հետ։ Արդեն տևական ժամանակ է Ինչ մեր հայրենի կյանքը խեղաթյուրված է։ Արդեն տևական ժամանակ է, երբ անդադար մահը հետապնդում է մեզ, ունենում ենք կորուստներ, թե մարդկային կյանքեր, եւ թե հայրենիք, եւ թե հող, սրբություն եւ արժեքներ։ Կարծեք, թե մահը մեր կենցաղի մեջ դարձել այլևս սովորական, որովհետեւ գալիս է այն պահին, երբ չենք սպասում, եւ տանում է նրանց Ում կարիքը մենք իրապես այս կյանքում մեծապես ունենք։ Մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսն ասում է. Մի վախեցեք նրանցից, ովքեր ձեր մարմինն են սպանում, այլ վախեցեք նրանցից, ովքեր որ ձեր հոգին են սպանում։ Եվ իրապես սիրելիներ, այս պահին, երբ բոլորիս սրտում, բոլորիս մտքում, մեր հույզերը, մեր կրքերը, մեր զգացմունքները Մեր մարդկային բոլոր զգացմունքները խառնվել են իրար, մեզ միայն օգնության պիտի հասնի աստվածային մխիթարությունը, Տերը իր զորությամբ օգնելու դուրս գալու այս սանր իրավիճակից։ Իրապես, ինչպես իմ խոսքում արդեն ասացի, բնական է մահը, երբ այն պատահում է իր ժամանակին, երբ դու պատրաստ ես, երբ դու գիտես այն պիտի գա, երբ գալիս է այս ձևով, հատկապես Երբ այլևս զրկված ենք տեսնելու մեր մանուկներին ֆիզիկապես իրենց ներկայությունը մեր կողքին, պապանձվում է մեր լեզուն, եւ այլևս որևէ խոսք չկա մեր ցավը արտահայտելու համար։ Մեր անմեղ երեխաները, եւ այդ թվում հարյուրավոր երեխաներ, կյանքի բնական մահը չճաշակեցին, բնական մահով իրենց վախճանը չկնքեցին, Այլ թշնամի պետության, Ադրբեջանի կողմից, իբրև թե հակահաբեկչական գործողություն անելու արդյունքում, բայց իրականում էթնիկ զտման եւ դրա հետևանքով մտածված, կանխամտածված ցեղասպանության զոհ դարձան։ Եթե մինչև այս մենք հայոց մեծ ցեղասպանությունը տեսնում ենք նկարներով, վավերագրերով, ֆիլմերով, ցուցանակներից կախված հին նկարներով, Այսօր այդ նույն ցեղասպանությունը տեսնում ենք մեր կենթանի աչքով։ Եթե Տեր զորի անծայրածիր այդ շարասյունը մարդկանց տեսնում ենք նկարներով, այսօր տեսնում ենք մեր աչքերով։ Նույն Տեր զորի նմանությամբ իբրև ցեղասպանության հետևանք մեր վտարված Արցախի քույրերին ու եղբայրներին դեպի մայր հայրենիք ժամանելիս, ովքեր լքում են իրենց շեները, ովքեր լքում են իրենց տները, ովքեր լքում են իրենց հայրենիքը, գալով միանալով մայր Հայաստանին։ Եվ սա իրապես ցեղասպանություն է, մտածված էթնիկ զտում է մեզ մեր հայրենիքից վտարելու համար։ Հանձինս իմասնավորի մեր այս երկու հրեշտակ բալիկների, մենք պիտի հրավիրենք բոլոր պատկան մարմինների, միջազգային կառույցների ուշադրությունը, որ սա այս երեխաների մահը, Հենց ցեղասպանության խոսում փաստն ու հանգամանքն է։ Ցեղասպանությունը այլ կերպ չի լինում, եթե ոչ այսպես, որի առջև հիմա մենք կանգնած ենք։ Ցեղասպանությունը շարունակվում է, ցեղասպանում են մի ազգ կանխամտածված կերպով, մտածված կերպով եւ զրկում են իրեն իր հայրենիքից։ Հետևաբար պիտի իլուր աշխարհի բարձրաձայնենք, պահանջենք, որպեսզի բոլորը իրենց ուժը Իրենց հնարավորությունը ներդնեն կանխելու համար։
որպիսի մնացյալ ասկերին, ովքեր իրենց բաժին ասած հայրենիքում ապրում են այս պահին, չսպառնային վտանգը, որը որ կախված է հայ ազգի գլխին։ Ուրեմն, սիրելի քույրեր և եղբայրներ, որքան էլ որ ցավը մեծ է, որքան էլ որ մխիթարական խոսք այս պահին չեն կարող ասել, պիտի խնդրեմ, որպիսի տրամադրվենք աղոթքի, ամենաբարձրյալ Աստծո օգնականությունը խնդրենք մեր ազգի համար, Արցախ աշխարհի համար, և աղոթենք, խնդրենք, որպիսի Տերը իր հավիտենական բնակարաններում բնակեցնի այն մեր երկու եղբայրների, մեր սիրելի զավակների լույս հոգիները։ Հրավիրում եմ ամենքիս, Տերունական Հայր, մեր աղոթքով միասնաբար բոլորս բարձրաձայն սիրելիներ, սկսենք հոգեհանգստյան արարողակարգը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկես է արքայություն քո, Եղեցին կամք քո, որպես հերքինս և երկրի, ըսաց մեր անապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզ ի չարե, զիգոյ արքայություն և զորություն և պարք ավիտիանս, ամեն։ Եվ ևս խաղությանս Տերը աչեցուք ընկարգեցո և օրնյա։ Օրհնություն և պարք, օր և օրդկո և հոգքուն սխկո, այժմ և միշտ և ավիտիանս ավիտենից, ամեն։ Մերը ձեցա ես է, սախկեսեն, որպես մարին լիբանան ու բազում գեղեցեն։ Ալելույա օրդին, աղաղություն ամենեցում, և ընդհոք ոյդքում երկյուղացության լվարում։ Սրբավետարան ես Հիսուս է, Քրիստոս է, որստովանում, արգես Տեր Աստված մեր պրոսխում է, ասե Աստված։ Տերն մեր Հիսուս Քրիստոս ասե, ամեն, ամեն ասեմ ձեզ, իվոր զբան իմ լսը և հավատայն եմ, որ առաքյած ընզից, ընդունիս կյանս ընհավիտենականս, և իդատաստան ոչ մտանը, այլ փոխեցավ իմ ավանե կյանս, ամեն, ամեն ասեմ ձեզ, զիգա ժամանակ և արդեն իսկ է, որ ժամ մեր յաղ լսիցեն ձայն որ թույն աստո, և որ լսիցեն կեցեն, զի որպես հայր ունի կյանս հանձին յուրում, նույնպես ետ և որ թվոնալ կյանս հանձեն յուրում, և իշխանություն ետ նմա դատաստան առնել,
Եվ զիվորդի մարդու է, ընդայն զի զարմանայք, զիեք է սե ժամանակ հորում ամենեքին, որի գերեզման հսկայց են, լվից են ձայնի նորա, եվ եք է սեն արտաքս, որոց զբարիս գործյալից է, իհարություն կենաց, եվ որոց զչար արարյալից է, իհարություն դատաստանով։ Բասն ընդունելոտ յարնաս զոսոքի անգուցե լույսի հանգստյան արդարոցս տեր աչեսոք տեր ողորմյա Բասն թողլոս մաս հացանաս կամա երզակամաս տեր աչեսոք տեր ողորմյա Բասն արժանի լիլենրոս մա խաղությամբ եմ մեծ ավուսոս պասել տյարնագալուս փողույնս տեր աչեսոք տեր ողորմյա Բասն լսելոս մազերանավետս ձայնեն եթե եկյայ կորտնյակ հորիմո Իտերի հանգստյանս տեր աչեսու Տեր ողորմյա Բասը փարքեվելոս մազերտնային պսական կենաց եւ անմահությանս տեր աչեսու Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր Աստված ամենակալ բարերար եւ բազումողոր քաղցր եւ անօփակալ Որ մարդասիրությամբ քով գտածար հազգս մարդկան եւ առաքեցեր աշխարհս միածին որդիդ քո որ եկյալ տղայացավ ամենասուրբ կուսեն Մարիամա, եւ փրկյաց ըզ մեզ հանիցիցն Ադամա, եւ նորոքյաց հոգովդ քով սրբով, եւ ազատյալ ըզ մեզ իշխանութենե խաբարի, խոստացավ մեզ կյանս անմահականս, եւ արդ, բազմագութ եւ ողորմած տեր, որ ժամ ծակին արդարքն իբրև զարեգակ նարքայությանքում, պայծարացյալք որպես հրեշտակս լուսավորս, Որ ժամ լինի հարություն ամենայն մարդկան եւ փոխումն ու նորոգումն ընկեր պարանաց, որ ժամ մտանեն կատարյալ քնհերթնային արագաստն բազում համարձակությամ եւ լի աստվածային փառով, իջանեն ի դրախտն պապկության եւ ելանեն իբերին Երուսաղեմ, այն ժամ ընդնոսին դասավորյա տեր, ըստ ննջեցյալս մեր եւ ըստ արավել Տեր Աստված մեր, Ըզ նվեր եւս Միքայել ծարայքս քո զոր տանարատ եւ անխարդախ կենո կարքես կոչեցեր անապական զգեստու սուրբ ավազանին ցնցյալ եւ պար արյալ շուրջ զարքունական աթորովը զիդու ես տեր որ հաստատեցեր զամենայնի փառը ստերության քո եւ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Հարազատներից երեք հոգի տղամարդկանցից ուղեցեք մի ողջացեք եւ բարձրացեք երեք Եվ եւս խաղությանս դեր աչեսուք ընկալեցե որ միա Օրդնություն եւ փառքոր եւ որդվեր օքրին սրբու այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրդնիր Տեր ողորմության բդքովս հողս զավակից քո այսօրիկ նշանավ Սուրբ Խաչիվս եւ Բանի Սուրբ Պահետանից եւ հիշազ նոսազի հողեր եւ հողդարձան ըստ քո ամանի եւ եւս խաղությանս Տեր աչեսուք ընկալեցե որ միա օրդնիա Տեր ողորմության բդքովս հողս սարայս պայսօրիկ եւ հիշիաս Սի հովեր եւ հող դարձավ ստրամանը եւ եւս խաղությանս Տեր աչեսուք ընկալեցե որ միա Օրդնիր Տեր ողորմության բդքովս հողս զավակից քո այսօրիկ եւ հիշազ նոսազի հողեր եւ հող դարձան ըստ քո ամանի Օրդություն եւ պար փոր եւ որդքո եւ օգնի սրբ այժմ հավիտյանս հավիտենից ամեն երեք հոգ խաչազեր լսել երեզմանոս Օրդնություն Աստվածային իր ցեի հող մահուսորին եւ ուսուս է հորեն վերջին անվան փոր եւ որդքո եւ հոգուին սրբո ամեն Սիրելի հարազատներ այս պահին տիրոջ հոգով զորացած պիտի խնդրեմ որպեսի մոտենանք մեր տղաներին մեր խոնարհումը բերենք որից հետո պիտի նրանց իջեցնենք գերեզմանախոս եւ շարունակենք առօրյան ամեսեք հրաժեշտի եւ Ես ձեր լավը չի։ Ձեզ օրը կցողնեմ պատասխանը։ Ձեզ մեն հոգում ասնեմ ուտքում։ Միկո, երկար։